Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում կառավարության Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեին վերաբաշխում և Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի դեկտեմբերի 26-ի համար 19-19-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին որոշման նախագիծը։ Կառավարության որոշման նախագծով առաջարկում ենք Թուրքիայի սահման Մարգարա Վանաձոր Տաշիր Վրաստանի սահման ընկած հատվածի հիմնանորոգման և հեղինակային հսկողության ծառայությունների համար հատկացնել 1,732,805,000 դրամ և Թալին Քարակերտ Թուրքիայի սահման հատվածի հիմնանորոգման հեղինակային հսկողության ծառայությունների համար 434,645,000 դրամ։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, սա ըստ էության նախորդ թեմայի հետ կապ ունի, որովհետև մենք ասել ենք, որ գործազրկության հետ կապված պրոբլեմը լուծելու կարևորագույն գործիքներից մեկը տեսնում ենք կապիտալ ծախսերը, և մենք ըստ էության, ես Պան Պապիկյան, իմ տպավորությունը ճիշտ է, որ առնվազն վատ չի վիճակը այդ առումով։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, առնվազն վատ չի, ամեն ինչ իր հունի մեջ է ընկնում արդեն, դուք գիտեք, որ մենք որոշակի խնդիրներ ունեինք կապված տեխնիկական հսկողության հետ, ունեինք հաղթող տեղ հսկող ընկերություն, որը մինչև վերջ սպասեց, այնուհետև հրաժարվեց իր պարտականությունների կատարումից, և մենք միջոցներ ձեռնարկեցինք այլ տեղ հսկողներ գրավելու համար։ Այսօրվա նիստով ամբողջությամբ ամփոփում ենք այդ խնդիրները և որևէ խնդիր չենք ունենալու։ Ես պարզապես կուզեմ նշել, քանի որ այլ նախագծեր այսօր չեն զեկուցվում, նշել, որ կառավարության կողմից հատկացված կապիտալ ծախսերի համար հատկացված շուրջ 22 միլիարդ դրամ ծախսերից զատ այսօրվա դրությամբ, արդեն իսկ սրա հաստատումից հետո, մենք կունենանք շուրջ 31 միլիարդ հաստատված ծախս, որը կենթադրի մեր կողմից հայտարարված ճանապարհների շինարարության կենսագործումը։ Շատ լավ, հարցեր կան։ Հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, քանի որ ես քվեարկության չդրեցի նախորդ նախագծի երկրորդ հատվածը, հարց 55-ը, որ վերաբերվում էր հակաճգնաժամային միջոցառման կարգը հաստատելու մասին հարցին, դա նույնպես դրվում է քվեարկության, ովքեր են հարց 55, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 38-ը, պետական գույք նոտարելու մասին հարցը, զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյան, խնդրեմ պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագծով առաջարկվում է Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտեին ամրացված պետական սեփականություն հանդիսացող Երևան քաղաքի Նոր Քմարաշ Նոր Նորքի այգիներ փողոց հասցեում գտնվող 2018.12 քառակուսի մետր մակերեսով շենք շինությունները և դրա օգտագործման ու սպասարկման համար հատկացված 1.84 հեկտար մակերեսով հողամաս նոտարել մրցույթով, մրցույթով օտարման ենթակա գույքի նվազագույն գինը սահմանելով գնահատված արժեքի 100%-ի չափով, այն է 1,333,763,159 դրամ։ Շնորհակալություն, սա էլ ըստ էության մեր հակաճգնաժամային գործողությունների շարքում է, որովհետև երրորդ ուղությունը, այսպես ասած, գրավչություն ունեցող ներդրամային գրավչություն ունեցող պետական գույքը մասնավորեցման հանելն է, ընդ որում ծրագրով, որպեսզի այդտեղ ոչ թե ուղղակի գույքը ձեռք բերվի, այլ ներկայացվի ծրագիր, որպեսզի մենք երաշխավորված լինենք, որ այդտեղ ներդրումներ են իրականացվելու, նախապես հայտնի ներդրումներ, կառավարության հավանության արժանացած ներդրումներ, և սրանով մենք նպատակ ունենք խթանել ներդրումները Հայաստանի Հանրապետությունում։ Խնդրեմ տվյալ դեպքում խոսքը Նորքի այգիների, այգիներ կոչվող տարածքի մասին է։ Խնդրեմ հարցեր, չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։